Եվրասիական միջկառավարական խորհրդի նիստ Ալմատիում Նիկոլ Փաշինյանը հանդես է եկել ելույթով և մի շարք հանդիպումներ ունեցել։ Հանդիպում նախագահականում Արմեն Սարգսյանը ընդունել է գերմանական Կարմիր խաչի ներկայացուցիչ Կարլ Հայնց Շայդեին։ Կորոնավիրուսի զոհերի թիվը հասել է 213-ի, Չինաստանում ախտահարվածների թիվը գերազանցում է 10,000-ը։ Ինչ է արվում Հայաստանում կորոնավիրուսից խուսափելու համար, առողջապահության նախարարի ասուլիսը։ Փլուզվել է արդյոք Դիարբեքիրի հայկական եկեղեցին, ականատեսը պարզաբանումները տալիս Շանթ Նյուզին։ Եվրոպան մնաց առանց Մեծ Բրիտանիայի, Բրեքզիթը շուտով ուժի մեջ կմտնի, Եվրամիությունն այժմ ունի 27 անդամ երկիր։ Արտակարգ պատահար Սանկտ Պետերբուրգում, ապամոնտաժման ժամանակ փլվել է մարզահամերգային համալիրի տանիքը։ Կկալանավորվի արդյոք Ռազմիկ Աբրահամյանը, այսօրվա նիստից հետո դատավորը հեռացել է խորհրդակցական սենյակ։ Հորիզոնը շարունակում է աշխատանքը, բարև ձեզ։ Ալմատիում այսօր կայացել է Եվրասիական միջկառավարական խորհրդի նիստը, որին ներկա է գտնվել վարչապետ Նիկոլ Փաշինյանը։ Լուսանկարման պաշտոնական արարողությունից հետո տեղի է ունեցել միջկառավարական խորհրդի նեղ, ապա ընդլայնված կազմով նիստը, որին մասնակցել են Հայաստանի, Ռուսաստանի, Ղազախստանի, Բելարուսի, Կրղստանի վարչապետները։ Որպես ԵԱՏՄ-ում դիտորդ պետության ներկայացուցիչ ընդլայնված կազմով նիստին մասնակցել է նաև Մոլդովայի վարչապետ Յոն Կիկուն։ Նիստից հետո վարչապետը առանձնազրույցներ է ունեցել նախ Ռուսաստանի, ապա Մոլդովայի կառավարությունների ղեկավարների հետ։ ԵԱՏՄ-ն նիստն առաջին անգամ նախագահում է Բելարուսը, հյուրընկալում Ղազախստանը։ Երկու երկրների, Ռուսաստանի և Մոլդովայի կառավարության ղեկավարներն էլ առաջին անգամ են մասնակցում ԵԱՏՄ միջկառավարական նիստին։ Մեկը անդամին, երկրորդը դիտորդ պետության ներկայացուցիչի կարգավիճակով։ Հետևաբար բոլոր մասնակիցները, այդ թվում Հայաստանի վարչապետն, իրենց ելույթներն սկսում են նրանց ողջունելով։ Հայաստանն աջակցում է Բելարուսի նախագահության շրջանակում արձանագրված ինտեգրման առաջնային ուղղություններին, իր խոսքում ընդգծում է Նիկոլ Փաշինյանը։ Կցանկանայի ընդգծել դեռևս գոյություն ունեցող խոչընդոտների և սահմանափակումների վերացման կարևորությունը, որոնք խանգարում են ընդհանուր տնտեսական տարածքի ձևավորմանը։ Անհրաժեշտ է նաև ակտիվացնել ջանքերը, որոնք ուղղված են ԵԱՏՄ էներգետիկ և տրանսպորտային ընդհանուր շուկաների ստեղծմանը, գնագոյացման սակագների, ծառայությունների հասանելիության ոլորտում ոչ խտրական մոտեցումների հիման վրա։ Միության մարմինների արդյունավետության բարձրացումը և տրանսպորտային ու լոգիստիկ ենթակառուցվածքների զարգացումը ևս մեկ ուղղություն է, որը պետք է լինի մեր ուշադրության կենտրոնում։ ԵԱՏՄ երկրների միջև տնտեսական հարաբերություններին խոչընդոտող գործոնները դեռևս ամբողջությամբ վերացված չեն։ Անարգել առևտրաշրջանառություն իրականացնել հաջողվում է ոչ բոլորին, խնդիրը բարձրացնում են նաև այլ պետությունների ղեկավարները։ Ցավով պետք է նշել, որ վերջին ժամանակաշրջանում մենք ավելի շատ ենք բախվում խոչընդոտների կապված միության տարածքում ապրանքաշրջանառության հետ։ Ղրղզական կողմը կարևոր նշանակություն է տալիս միության շրջանակներում համագործակցությանը վստահության և փոխշահավետության հիմքով։ Միասնական շուկայի ձևավորման ուղղությամբ գլխավոր խնդիրն ապրանքների, ծառայությունների, կապիտալի ու աշխատուժի ազատ տեղաշարժին խոչընդոտող հանգամանքների վերացումն է։ Մեր առջև դնում ենք գլխավոր նպատակը՝ ապահովել 5 երկրների տնտեսական աճը, որպեսզի այդ երկրների քաղաքացիներն զգան համագործակցության առավելությունը և կարողանան օգտվել արդյունքներից։ Դրա արդյունքում ներքին շուկան համալրվում է տարատեսակ ապրանքներով, իսկ մեր արտադրողները նոր հնարավորություններ են ունենում իրենց արտադրանքի շարժի համար։ Կարծում ենք անհրաժեշտ է համախմբել ջանքերը ուղղված առկա խոչընդոտների վերացմանը և հետագայում դրանց կրկնությունը բացառող պայմանների ստեղծմանը։ Մինչև 2025 թվականը Եվրասիական ինտեգրացիայի զարգացման ռազմավարական ուղղությունների վերաբերյալ ցանկանայի նշել, որ մենք առանձնահատուկ կարևորում ենք այս փաստաթղթի վերջնական համաձայնեցումը՝ ԵԱՏՄ պայմանագրով ամրագրված համագործակցության հաստատված ձևերի հիման վրա։ Հայաստանն ակտիվ մասնակցություն է ունենում և աջակցում ԵԱՏՄ թվային օրակարգի ստեղծման և իրականացման գործընթացին, ընդգծում է Փաշինյանը։ Թվային տրանսպորտային միջանցքների էկոհամակարգի ձևավորումը հնարավորություն կտա նվազեցնել սպառողի, արտադրողի և վաճառողի միջև հեռավորությունը։ Մյուս երկրների ղեկավարները ևս ներկայացնում են իրենց առաջարկները։ Նիստի ավարտին Եվրասիական տնտեսական հանձնաժողովի կոլեգիայի նախագահ Տիգրան Սարգսյանը հայտնում է, որ բոլոր փաստաթղթերի շուրջ համաձայնություն կա, հետևաբար դրանք ենթակա են ստորագրման։ Ի դեպ, փետրվարին
Փետրվարի 1-ին լրանում է Տիգրան Սարգսյանի պաշտոնավարման ժամկետը։ Նրան կփոխարինի Բելարուսի ներկայացուցիչ Միխայել Միասնիկովիչը։ Նիստի ավարտից հետո վարչապետ Նիկոլ Փաշինյանը նաև առանձին հանդիպումներ է ունեցել։ Առաջին անգամ տեղի ունեցել նրա առանձնազրույցը Ռուսաստանի Դաշնության նորանշանակ վարչապետ Միխայել Միշուստինի հետ։ Ջերմ ու անմիջական մտնոլորտում։ Սելֆին հաջորդում է զրույցը, Փաշինյանը ևս մեկ անգամ շնորհավորում է Միշուստինին վարչապետ ընտրվելու կապակցությամբ և հայտնում, որ Հայաստանի և Ռուսաստանի միջև մշտապես կպահպանվեն ջերմ հարաբերությունները։ Նրա խոսքերով դրանք լավ են զարգանում, մեծանում է ապրանքաշրջանառությունը։ Փաշինյանը նաև տեղեկություններ է ներկայացնում Հայաստանի տնտեսական աճի մասին։ Միխայել Միշուստինն իր խոսքում անդրադառնում է բոլորովին վերջերս Հայաստան կատարած այցին, բարձր գնահատելով տեղեկատվական տեխնոլոգիաների համաշխարհային համաժողովի կազմակերպչական մակարդակը։ Նա ևս ներկայացնում է տնտեսական ցուցանիշները, ընդգծում, որ պետք է այս դրական միտումները պահպանել ու փնտրել նոր ուղություններ։ Արդյունավետ առանձնազրույց է տեղի ունենում նաև Նիկոլ Փաշինյանի և Մոլդովայի վարչապետ Յոն Կիկուի միջև։ Հայաստանի վարչապետն ընդգծում է, որ Հայաստանն ու Մոլդովան պետք է բարձրացնեն տնտեսական հարաբերությունների առևտրաշրջանառության մակարդակը, շեշտելով, որ ինքը պատրաստ է աշխատել այդ ուղությամբ։ Ինչու եմ ես հատկապես ընդգծում առևտրատնտեսական հարաբերությունների հարցը, որովհետև այլ հարցերում մենք չունենք և չենք ունենա ոչ մի խնդիր։ Իհարկե, մենք ունենք մի քանի ճյուղեր, որոնք գտնվում են միևնույն շուկայում, բայց մրցակիցներ չեն համարվում։ Մենք միայն կարող ենք հայկական կոնյակը գովել, այնպես որ մենք ունենք շատ տարբեր ուղություններով շատ լավ հարաբերություններ։ Վարդուհի Արզումանյան, Հորիզոն։ Նախագահ Արմեն Սարգսյանը ընդունել է գերմանական կարմիր խաչի ներկայացուցիչ Կարլ Հայնց Շայդեին։ Նախագահ Սարգսյանը շնորհակալություն է հայտնել կազմակերպության իրականացրած ծրագրերի համար։ Կարլ Հայնց Շայդեին ասել է, որ 18 տարի իրականացվող գտության խոհանոց ծրագիրը տարեց-տարի մեծացնում է շահառուների թիվը։ Հիշեցնենք, որ նախագահի հրամանագրով բարեգործական անխոնջ գործունեության համար Կարլ Հայնց Շայդեին անցյալ տարի պարգևատրվել է երախտագիտության մեդալով։ Առողջապահության համաշխարհային կազմակերպությունը միջազգային նշանակության արտակարգ իրավիճակ է հայտարարել Չինաստանից սկիզբ առած նոր կորոնավիրուսի տարածման պատճառով։ Զոհերի թիվը արդեն հասել է 213-ի, բարակված է գրեթե 10,000-ը։ Մեզ համար ամենամեծ մտահոգությունը վիրուսի տարածման հնարավորությունն է թույլ առողջապահական համակարգ ունեցող երկրներում, որոնք վատ են պատրաստված դրա դեմ պայքարելու համար, ասել է առողջապահության համաշխարհային կազմակերպության գլխավոր տնօրենը։ Նա նաև նշել է, որ դեռ չկա հիմնավոր պատճառ միջազգային ուղևորությունների և առևտրի սահմանափակման համար։ Ճապոնիայի ինֆեկցիոն հիվանդությունների ազգային ինստիտուտի մասնագետները առանձնացրել են Չինաստանում մոտ 9.7000 մարդու մոտ հայտնաբերված կորոնավիրուսի նոր տիպի գենոմը։ Փորձագետները հույս ունեն, որ նոր տեսակի կորոնավիրուսի գենոմի առանձնացումը կօգնի հետագայում արդյունավետ դեղամիջոցների և պատվաստանյութերի մշակմանը։ Մինչ օրս Ճապոնիայում հաստատվել են նոր տեսակի կորոնավիրուսով վարակվելու 14 դեպք, որոնցից 2-ի դեպքում կորոնավիրուսային թեստը դրական արդյունք է ցույց տվել հիվանդության աղտանշանների բացակայության պայմաններում։ Ռուսաստանի տարածքում հայտնաբերվել է կորոնավիրուսով վարակված 2 մարդ, որոնք Չինաստանի քաղաքացի են։ Այս մասին հայտարել է Ռուսաստանի փոխվարչապետ օպերատիվ շտաբի ղեկավար Տատյանա Գոլիկովան։ Նրանք եղել են Անդրբայկալյան երկրամասում և Տյումենի շրջանում, հիվանդներին մեկուսացրել են և բուժման կուրս սկսել։ Հայաստանում որոշել են ժամանակավորապես սահմանափակել Չինաստանի քաղաքացիների մուտքը։ Կորոնավիրուսի ներթափանցման դեմ պայքարի միջոցառումների և առողջապահական այլ խնդիրների մասին այսօրվա ասուլիսում խոսել է նախարար Արսեն Թորոսյանը։ Ինչ արդյունքներ են արձանագրվել և ինչ քայլեր են նախանշված Հայաստանի առողջապահական համակարգում։ Այս մասին քիչ ավելի ուշ։ Հիմա համընդհանուր խնդրի՝ կորոնավիրուսի մասին։ Առողջապահության գերատեսչության ղեկավարն արձանագրեց, որ այս պահին բարձր ռիսկային գոտուց դուրս ենք, անհանգստության լուրջ պատճառ չունենք։ 99.9% հավանականությամբ կարող ենք ասել, որ այս պահին որևէ դեպք չունենք Հայաստանում։ Կանխարգելիչ աշխատանքները շարունակվում են, արդեն գումարվել է նաև կորոնավիրուսի տարածումը կանխարգելող աշխատանքների համակարգման նպատակով ստեղծված միջգերատեսչական հանձնաժողովի առաջին նիստը։ Քննարկել են ստեղծված իրավիճակը, կատարված քայլերն ու անելիքները։ Փորձելու ենք նվազեցնել մինիմալի այդ պոտենցիալ վտանգ ներկայացնող քաղաքացիների, Չինաստանի քաղաքացիների մասնախոսքը,
մուտքը Հայաստան, որի մասին եւ դրա ֆորմատի մասին կհայտարարի Արգորս նախարարությունը։ Իսկ մեր հայրենակիցների մասով նման սահմանափակում չկա եւ չի կարող լինել, սակայն մենք ի սկզբանե տեղեկանալով մեր քաղաքացիներ վերադարձման օրերի, պայմանների, ինքնաթիռի թռիչքների մասին իրենց միանգամից վերցնելու ենք հսկողության տակ։ Ավելի ուշ Հայաստանի Հանրապետության փոխվարչապետ Տիգրան Ավինյանը Facebook-յան էջում տեղեկացրել է կայացված որոշման մասին։ Հաշվի առնելով կորոնավիրուսով պայմանավորված համաճարակային իրավիճակը, 2020 թվականի փետրվարի 1-ից մինչև մարտի 31-ը Չինաստանի ժողովրդական հանրապետության քաղաքացիների համար Հայաստանի Հանրապետություն մուտքի վիզայի գործող ազատ ռեժիմը կասեցվում է։ Այդ ամենից զատ վիրուսի դեմ պայքարի շրջանակում շուտով բժշկական ախտորոշիչ թեստեր կունենանք։ Մենք այսօր առավոտյան արդեն պայմանավորվածություն ունենք մի չինական արտադրողի հետ տեստեր ձեռք բերելու համար եւ մեր դեստանատունը մի քանի ժամվա մեջ այդ տեստերը ձեռք կբերի եւ կուղարկի Հայաստան։ Հրահանգավորվում են նաեւ պոլիկլինիկաները, սակայն նախարարին փոխանցեցին, որ Չինաստանից Հայաստան եկած քաղաքացուն աշխատակիցները դուրս են հանել պոլիկլինիկայից եւ շփումը եղել է պատուհանից։ Թորոսյանը բարձրաձայնեց, խնդրի առնչությամբ միջոցներ կձեռնարկվեն։ Նման բաները անթույլատրելի են, հակառակը բժշկական անձնակազմը պետք է զբաղվի ախտորոշումով եւ բուժումով։ Ես կարծում եմ դա եզակի դեպք է եւ համատարած բնույթ չի կրում։ Հիմա արդեն ոլորտի 2019 թվականի արդյունքների մասին։ Առողջապահության նախարարությունը մի շարք ծրագրեր է կյանքի կոչել՝ միտված բնակչության առողջության պահպանմանն ու բժշկական ծառայությունների հասանելիությանը։ Անցած տարվա ընթացքում պետպատվերի շրջանակում իրականացված ծրագրերից մի քանիսի մասին նաև թվերով։ Չարորակ նորագոյացություններով հիվանդների վիրահատական բուժումը հունվարից իրականացվում է պետական պատվերի շրջանակներում։ Կատարվել է 4428 վիրահատություն։ Ընդլայնվել են պետական պատվերի շրջանակներում անվճար պայմաններով մատուցվող սրտի անհետաձգելի վիրահատական ծառայությունները։ Կատարվել է 2132 վիրահատություն։ Մինչև 18 տարեկան երեխաների հիվանդանոցային բժշկական օգնությունն ու սպասարկումը հուլիսից ամբողջությամբ իրականացվում է պետական պատվերի շրջանակներում։ Սպասարկվել է 89685 երեխա։ Նախարարության 2020-ի նոր ծրագրերն ու անելիքներն են լրատվամիջոցներին տրամադրված հաղորդագրության մեջ նշված են 20 կետով։ Դրանցից մեկն Արցախին 10 նոր շտապօգնության մեքենա նվիրելու որոշման մասին է։ Մեքենաներն Արցախում կլինեն մարտին։ Նախարարը նաև իր մտադրության մասին խոսեց։ Փորձելու են 2021 թվականի բյուջեում այնքան գումար խնդրել կառավարությունից եւ ստանալ, որպեսզի կարողանանք բոլոր կենսաթոշակառուների առողջապահական հարցերը, որոնք որ այս պահին լուծված չեն, այսինքն դուրս են երաշխիքներից, լուծենք։ Դրա համար մեզ մոտավորապես անհրաժեշտ ալնելու այս պահին հաշվարկներ են գնում 15-ից 20 միլիարդ դրամ, որպեսզի բոլոր կենսաթոշակառուների հարցերը լուծենք, բայց սա է նաեւ այդ ճանապարհը առողջության համապարփակ ապահովագրության ներդրման։ Ասուլիսի վերջին հարցն էլ Ռազմիկ Աբրահամյանի պատվի ու հեղինակության համար անհանգստացած շուրջ 200 գինեկոլոգների քայլի մասին էր։ Ասում է, անձի անմեղությունը ստորագրություններով չի որոշվում։ Որևէ մարդու հանցանքի, չգիտեմ, կամ մեղավորության ապացուցումը միայն նախաքննության եւ դատաքննության վրա է։ Թամարա Մուրադյան, Սեյրան Վանցյան, Հորիզոն։ Կառավարության եւ Եվրոպական միության միջև համագործակցության արդյունքում այսօր բացվել է շրջակա միջավայրի մոնիթորինգի եւ տեղեկատվության կենտրոն ՊՕԱԿ-ի լաբորատորիան, հագեցած նոր սարքավորումներով։ Սրանք գետերից, ջրամբարներից ու սևանից վերցրած փորձանմուշներ են։ Վերազինված լաբորատորիայում կարող են որոշել ջրի 65 պարամետր։ Այս մասին լաբորատորիայի աշխատակիցները Հայաստանում Եվրամիության պատվիրակության ղեկավար Անդրեա Վիկտորինին են պատմում։ Ծրագիրն իրականացրել է Հայաստանի Հանրապետության շրջակա միջավայրի նախարարությունը Եվրոպական միության համաֆինանսավորմամբ Ավստրիայի ու Ֆրանսիայի աջակցությամբ։ Շրջակա միջավայրի նախարարության այլ ծրագրերի տնտեսումների հաշվին, խնայողությունների հաշվին որոշակի գումարներ ուղեցինք նաև այստեղ եւ դա հնարություն տվեց թամատեղ ուժերով ունենալ այն, ինչ որ հիմա ունենք։ Տարածքի նոր օգումն ու նոր սարքավորումներով համալրումը տևել է ընդամենը 3.5 ամիս։
Աշխատանքները դեռ ավարտված չեն։ Փետրվարից մասնագետները մասնակցելու են դասընթացի։ Նոր սարքավորումները նոր գիտելիքներ են պահանջում։ Սա լավ սկիզբ է, բայց շատ անելիքներ կան։ Տեսնելով շենքային պայմաններն ու տեխնոլոգիական հագեցվածությունը, վստահ եմ, որ շատ արագ այս լաբորատորիան կունենա նաև միջազգային հավաստագրումը։ Եվրոպական միության ջրային նախաձեռնություն պլյուս արևելյան գործընկերության համար քառամյա ծրագիրը ջրային ոլորտի ամենախոշոր ծրագիրն է արևելյան գործընկերության երկրների համար։ Այն մեկնարկել է դեռևս 2016 թվականին և բացի Հայաստանից աջակցում է նաև Բելարուսին, Վրաստանի, Մոլդովային, Ուկրաինային ու Ադրբեջանին։ Ֆրանսիայի համար Հայաստանի հետ ջրային կառավարման հարցում համագործակցելը կարևոր է։ Մենք ծրագիր ենք իրականացնելու նաև Վեդիի ջրամբարի հետ կապված։ Այս ծրագրի շրջանակում ներդրված 24 միլիոն եվրոն նպատակ ունի հասնել փոփոխությունների, թե քանակական, թե որակական առումներով։ Ծրագրի շրջանակում իրականություն է դարձել 6 նոր մոնիթորինգի կայանը հրազդանի դեպքում և 15 մոնիթորինգի կայանը ոռոգման ցանցերում։ Անդրիա Վիկտորին էլ լրագրողներից հետ զրույցում վստահեցնում է, համագործակցությունը շարունակվելու է, Հայաստանում շրջակա միջավայրի հետ կապված խնդիրներ կան, որ հրատապ լուծումներ են պահանջում։ Կան նախանշված պլաններ Սևանան լճի էկոլոգիական հավասարակշռությունը վերականգնելուն ուղված։ Սևանը լինելով Հայաստանի համար կարևորագույն ջրային օբյեկտ, կարելի ասել փոքերի դերակատարում ունի։ Եվ Սևանան լճի ջրային մաքրությունը ցուցանիշ է նաև երկրի շրջակա միջավայրի որակի։ Այդ ուղղությամբ մենք աշխատելու ենք։ Ծանոթ լինելով նաև երկրի ծառահատումների լուրջ խնդրին, ծրագրեր ենք իրականացնելու նաև այդ ուղղությամբ։ Ծառահատումներին ու Սևանի խնդրին մյուս հյուրերն էլ անդրադարձան Շանթյուզի հարցին, նախարարը պատասխանեց. Այս լաբորատորիան Սևանի ջրի նոր հետազոտության հնարավորություն է տալիս։ Այդտեղ կան նոր սարքավորումներ, օրինակ սարքավորում միջև 100 մետր խորությամբ հատակամերջ շերտից հնարավորություն ունի տվյալներ ստանալու, և այդ նոր սարքավորումները հնարավորություն կտա ավելի լավ մոնիտորինգ իրականացնել։ Այստեղ հնարավոր է ստուգել նաև օդի աղտոտվածության մակարդակը։ Հիշեցնենք, նոյեմբեր-դեկտեմբեր ամիսներին հանրապետության մի քանի բնակավայրերում փոշու կոնցենտրացիայի գերազանցում կար։ Ընդհանուր առմամբ տարվա ընթացքում այդ միջազգային ընդունված կոնցենտրացիաներ գերազանցումներ չեն լինում, այդ առումով Երևանը բավական մաքուր է համեմատած այլ մեծ քաղաքների մայրաքաղաքներին, որտեղ արտադրական, այսպես ասած, հզորություններ շատ չկան, իսկ շարժական աղբյուրներ, այսպես մեքենաները հիմնականում գազով են աշխատում, բայց առանձին ծրված աղբյուրներ մանավանդ ձմեռվա ժամանակահատվածում բավական շատ են։ Այս ամենի մոնիթորինգային պատկերը գուցե շուտով հասանելի լինի նաև հեռախոսներում, նախարարությունը հավելված է մշակում։ Եվրամիության դեսպանն էլ հիշեցնում է, շրջակա միջավայրի պահպանության գործում ոչ միայն կառավարությունների ռազմավարությունն է կարևոր, այլև յուրաքանչյուր բնակչի ներգրավվածությունը այդ գործում։ Գնահատականներ չի տալիս, բայց օրինակով կրկին շեշտում է. Սևանա լճի ջրի որակը ու քանակը ուղի համեմատական են երկրի ընդհանուր շրջակա միջավայրի որակին խնդիրներին։ Հիրնամ Գրչյան, Էդվարդ Մինասյան, Հորիզոն։Շարունակում ենք թողարկումը։ Սոցիալական ցանցերում եւ մամուլում լուրեր էին տարածվել, որ վերջերս Թուրքիայի Մալաթիա եւ Հելյազգի նահանգներում գրանցված երկրաշարժի պատճառով փլուզվել է Դիարբեքիրի Սուրբ Սարգիս եկեղեցումի հատված։ Լոնդոնաբնակ պատմաբան Արա Սարաֆյանը, որը վերջերս է վերադարձել Դիարբեքիրից, Շանթյուզի հետ զրույցում հերքել է այդ լուրը, ասելով, որ Սուրբ Սարգիս եկեղեցու կամարներից մեկը փլվել էր մինչև հունվարի 25-ի երկրաշարժը։ Խարպեստի երկրաշարժին հետո դիքանագետիմ է Սուրբ Սարգիս եկեղեցի կամարները մեկը կործանած է, այսինքն ինչ պրեդեպակ երկրաշարժի, այսինքն սխալ է, որովհետև ես երկրաշարժը առաջ հոնեի հունվար 5-ին, և ասին կործանած էր այդ կամարը, չուր տղամուն է, որ այդտեղը ինչ կործով փորձած է քարերը վար քաշել, Եվ նույնիսկ իր վրա ընկած է, ինքը վիրավորված է ձանրորեն և հիվանդանոց էր լուսացման է, բայց սխալ է, որ երկրաշարժն է պատճառը։ Կառաջարկեմ, թե մարդկային գործ չլասով և թե եկեղեցին պաշտպանվի, կոնե թուրերը փակենք, քարով փակենք, մեկը բաց պահենք շղթայակապ երկաթի թուր թողել, որ չարտոնենք մարդիկ կարելան ուզածվում պես ներսը երթալ, ուզածին ընել, և նույնիսկ ասպարական երիտասարդի նույնիսկ ասպիսի վնաս մտերել, այսինքն պատասխանատու կեցվածքն է, մանավանդ եթե մենք ուզենք ազգային քույքերը մեր սերքը լան, այդ օրը կա պատասխանատվություն,
Փաստաբար դեղացի դիկրանագիտները ընդունած են այսպես սկսպում եւ հիմա կորսը կատարելու վրա մացինը խոսին։ Գերմանիայի Բունդեսթագի պատգամավոր Եվրախորհրդի խորհրդարանական վեհաժողովում գերմանական պատվիրակության նախկին անդամ Կատրին Շտերնը զրկվել է պատգամավորական անձեռնմխելիությունից։ Նա կասկածվում է Ադրբեջանից կառավարությունից կաշառք ստանալու մեջ։ Թեմային հետևել է Արտյոմ Մերկանյանը, Արտյոմ, ինչ մանրամասներ են հայտնի։ Կարին Շտրենցը Գերմանիայում իշխող քրիստոնյա դեմոկրատական միության անդամ է եւ ներկայացնում էր այդ հուսակցությունը Բունդեսթագում եւ բավական մտերիմ էր կանսլեր Անգելա Մերկելի հետ մինչ այն օրը, երբ նրա անունը հրապարակվեց այս հնչեղ սկանդալի շրջանակներում։ Նա մեղադրվում է Ադրբեջանից առնվազն 22000 եվրո կաշառք ստանալու մեջ։ Այս պատմությունը 7 տարվա պատմություն ունի, դեռ 2013 թվականին ավստրիացի պատգամավոր Քրիստոֆ Շտրասերը պատրաստում էր Եվրախորհրդում հատուկ զեկույց Ադրբեջանում քաղբանտարկյալների հարցերով։ Այն բավական խիստ ձևակերպումներ ուներ եւ Ադրբեջանի կառավարությունը ամեն հնարավորը արեց այդ բանաձևը, այդ զեկույցը ԵԽԽՎ-ում տապալելու համար։ Եվ անցա տարիներ անց հատուկ անկախ փորձագիտական խումբը հետաքննել է եւ պարզել է, որ փաստաթուղթը տապալվել է Ադրբեջանի կողմից մի շարք եվրոպացի խորհրդարանականներին կաշառելու արդյունքում։ Կաշառում էին փողով, սև խավիարով, հին գորգերով եւ ոսկյա զարդերով։ Հետաքննությունը պարզել է, որ այդ ամենին առնչություն են ունեցել 16 պատգամավորներ եւ ահա 16 պատգամավորներից մեկը գերմանացի քաղաքական գործիչ Կարին Շտրենն էր։ Գերմանիայում նրա դեմ քրեական գործ հարուցելու փորձ ձեռնարկվեց անմիջապես։ Նրան տուգանեցին 20000 եվրոյով, բայց քրեորեն հետապնդել չկարողացան, քանի որ դատախազությունը չհայտնաբերեց այսպես համոզիչ փաստեր, որոնք հաստատեին նրա մեղավոր լինելը։ Այսինքն այն ժամանակ փակուղի էր մտել գործը, հավանաբար հիմա նոր փաստեր են ի հայտ եկել, դա է պատճառը, որ դատախազությունը դիմել է Բունդեսթագին պատգամավորից, ուրեմն անձեռնմխելիությունը հանելու եւ նրան տունը խուզարկելու եւ նրան կալանավորելու խնդրանքով։ Բունդեսթագը բավարարել է այս առաջարկը եւ երեք հայտնի դարձավ, որ իրավապահները խուզարկություն են անցկացրել պատգամավորին պատկանող մի շարք տներում, գրասենյակներում մոտ 100 հոգի է ներգրավված եղել այս օպերացիայի իրականացմանը։ Բերլինում, Մակլենբերգում, Բավարիայի եւ Բելգիայի մի շարք քաղաքներում նրա հետ առնչություն ունեցող գրասենյակներում խուզարկություն է իրականացվել։ Բացի այդ, նույն այդ գործով անցնում է մեկ այլ նախկին պատգամավոր Էդուարդ Լինտերը։ Ըստ նախնական տեղեկությունների 2008-ից 2016 թվականները նա Ադրբեջանի կառավարությունից 4 միլիոն եվրո կաշառք է ստացել, այդ գումարը բաշխել է ուրեմն Եվրախորհրդի պատգամավորների միջև, նրանց միջև, ովքեր պատրաստ էին աջակցել Ադրբեջանին այդ քաղբանտարկյալների բանաձևը տապալելու եւ ադրբեջանական ընտրություններին դրական գնահատական տալու համար։ Իսկ 16 պատգամավոր արձագանքեց եւ փաստորեն 4 միլիոնը կիսեցին հավանաբար նրանց միջև։ Եվս մեկ պատգամավորի անձ է հիշատակվում, շուտ անունը նրա չի հիշատակվում, բայց հայտնի է, որ եւս մեկ պատգամավոր այս գործով անցնում է, նրա դերը այս ամենում դեռևս հայտնի չէ։ Արդյոմ, նույն օրը ԵԽԽՎ-ն ընդունեց քաղբանտարկյալների մասին բանաձևը եւ արդյոք սա զուգադիպություն էր։ Իսկապես 3 փաստորեն Ադրբեջանի նկատմամբ, Ադրբեջանի ուրեմն շատ տխրեցնող մի բանաձև ընդունեց ԵԽԽՎ-ն, այսինքն այն փաստաթուղթը, որը 2013 թվականին տապալվեց, ընդունվեց 3, բայց շատ ավելի կոշտ ձևակերպումներով եւ ավելի բացասական հետևանքներով Ադրբեջանի համար։ 82 կողմ 28 դեմ հարաբերակցությամբ զայները ընդունվեց։ Փաստաթղթում ակնարկ է արվում, որ եթե Ադրբեջանը չվերացնի քաղբանտարկյալների հարցում այդ ստեղծված իրավիճակը, կարող են պաշտոնական Բաքվի հանդեպ անգամ պատժամիջոցներ կիրառվել։ Եվ խոսքը անգամ գնում այն մասին, որ Եվրախորհրդի նախարարների կաբինետը, այդ խորհուրդը կարող է կասեցնել Ադրբեջանի լիազորությունները Եվրախորհրդում։ Գործը մասնավորապես կապված է ադրբեջանցի քաղաքական գործիչ Իլգար Մամեդովի անձի վերաբերյալ Եվրադատարանի վճիրը չկատարելու հետ։ Այսինքն Ադրբեջանը ծախսեց ահռելի գումարներ, բայց ունեցավ ավելի խիստ փաստաթուղթի վերջո, քան ունենար, եթե ոչինչ չձեռնարկեր։
Հարցում տպավորություն եմ, որ հատկապես վերջին շրջանում եվրոպական կառույցներում խիստ են Ադրբեջանի նկատմամբ։ Իսկապես վերջին 1 ամսվա ընթացքում ես հաշվարկել եմ 6 հարված Բաքվի վարչակազմին, որը հասցրել են տարբեր եվրոպական կառույցները։ Դե առաջինը ու 3 ընդունած այդ Եվրախորհրդի կարևորագույն որոշումը քաղ բանտարկյալների մասին, դրանից օրեր առաջ Եվրախորհուրդը ընդունել էր բանաձև լրատվամիջոցների ազատության մասին, որում նշվում էր, որ Ադրբեջանը ազատ մամուլի համար ամենաթշնամական պետություններից մեկն է Եվրոպայում, չափազանց լուրջ հարված էր Բաքվի վրա։ 3 չէ առաջին օրը Եվրադատարանը որոշում կայացրեց Մանվել Սարիբեկյանի գործով, ճանաչելով, որ Ադրբեջանը խախտել է նրա իրավունքները եւ հալածանքների կտանքների է ենթարկել նրան բանտում։ Դրանից առաջ Եվրախորհրդարանը հայտարարել էր, որ Ադրբեջանի խորհրդանական ընտրություններին դիտորդական առաքելություն չի ուղարկելու եւ արգելում է Եվրոպացի խորհրդանականներին հետեւել Ադրբեջանի ընտրություններին։ Դրա օրեր առաջ ԵԱՀԿ մարդու իրավունքների եւ դեմոկրատական ինստիտուտների բյուրոն բավական խիստ գնահատական էր տվել նախընտրական իրավիճակին Ադրբեջանում, եւ ահա վերջին ուրեմն Եվրոպայի հարվածը դա գերմանացի պատգամավորի նկատմամբ հետաքննության վերսկսում է։ Շնորհակալություն Արտյոմ։ Լոնդոնի ժամանակով ժամը 23-ին կկայանա Brexit-ը։ Մինչև տարեվերջ ոչինչ չի փոխվի, քանի որ կգործի անցումային շրջանը։ Պաշտոնական արարողությամբ Բրիտանիան դուրս կգա Եվրամիությունից, բայց կմնա միասնական մաքսային տարածքում եւ կսկսի Եվրամիության հետ բանակցել առևտրային համաձայնագրի շուրջ։ Մինչ այդ տեսաուղերձով հանդես կգա երկրի վարչապետ Բորիս Ջոնսոնը։ 3 տարվա վայրի վերումներից հետո հունվարի 31-ի լույս 1-ի գիշերը Մեծ Բրիտանիան վերջնականապես որպես անդամ երկիր պաշտոնական արարողությամբ դուրս կգա Եվրամիությունից։ Դա հեշտ գործընթաց չէր։ Այդ ընթացքում երկու վարչապետ Դեյվիդ Քեմերոնն ու Թերեզա Մեյը հրաժարական տվեցին եւ խորհրդարանական 3 ընտրություն տեղի ունեցավ։ Այդուհանդերձ այս արդյունքին հասնել հնարավոր եղավ դեկտեմբերի 12-ին պահպանողականների բացարձակ մեծամասնություն ստանալուց հետո։ Խորհրդարանի նոր կազմը առանց ավելորդ բանավեճի հաստատեց Եվրամիությունից դուրս գալու պայմանները, իսկ Եվրոպական խորհրդի եւ Եվրահանձնաժողովի ղեկավարները ստորագրեցին համապատասխան համաձայնագիրը։ Եվրոպական քաղաքական այս ապահարզանը կնշանավորվի տոնական իրադարձություններով։ Լոնդոնի կենտրոնում հատուկ արարողություն կկազմակերպվի։ Բորիս Ջոնսոնը ելույթ կունենա դիմելով ժողովրդին։ Արքայական արժութային պալատը շրջանառության մեջ կդնի հատուկ այս առիթով հատված ուշադրամը, որի երեսին գրված կլինի «Խաղաղություն, բարգավաճում եւ բարեկամություն բոլոր ժողովուրդների հետ»։ Իսկ դարձերեսին 31 հունվարի 2020 թվական։ Փետրվարի 1-ից հասարակ քաղաքացիների կյանքում առանձնապես փոփոխություններ չեն լինի, քանի որ մինչև 2020 թվականի ավարտը համարվում է անցումային շրջան, եւ այդ ընթացքում Մեծ Բրիտանիան պետք է բանակցություններ վարի Եվրամիության հետ։ Մեծ Բրիտանիան չի պատրաստվում նաև վիզա մտցնել Եվրամիության երկրների քաղաքացիների համար, բայց այնտեղ ապրող միության քաղաքացիները պետք է կացության հատուկ իրավունքի համար դիմեն բրիտանական իշխանություններին։ Մինչև տարվա վերջ Մեծ Բրիտանիան եւ նրա քաղաքացիները պետք է ենթարկեն Եվրամիության կանոններին, միայն թե Brexit-ից հետո այլևս բրիտանական իշխանությունների ներկայացուցիչները հնարավորություն չեն ունենան ներկա լինել Եվրամիության առանձին մարմիններում եւ մասնակցել որոշումների կայացմանը։ Հետ դարձի հնարավորություն այլևս չկա։ Հիմա Մեծ Բրիտանիան նաև պարտավոր է մինչև տարեվերջ պայմանավորվածություններ ձեռք բերել ազատ առևտրի ոլորտում եւ Եվրամիության եւ Միացյալ Նահանգների հետ, որպիսի հնարավոր լինի խուսափել տնտեսական հնարավոր ցավոտ խնդիրներից։ Քրիստինա Լագուլյան, Հորիզոն։ Սանկտ Պետերբուրգում փլուզվել է Պետերբուրգսկի մարզահամերգային համալիրի տանիքը, պատահարը տեղի է ունեցել ապամոնտաժման աշխատանքների ժամանակ։ Փլուզման ընդհանուր տարածքը կազմում է շուրջ 28000 քառակուսի մետր։ Տարածված տեսանյութում երևում է, թե ինչպես է տանիքում աշխատող շինարարներից մեկը փորձում խուսափել պլատակների տակ հայտնվելուց, սակայն չի հաջողում փախչել։ Այս պահին տարածքում աշխատում են փրկարարները։ Վերաքննիչ դատարանը քննել է գլխավոր դատախազության բողոքը մարտի 1-ի մայր գործի բոլոր նյութերը Ռոբերտ Քոչարյանի պաշտպաններին տրամադրելու դեմ։ Հիշեցնենք, որ Երևանի ընդհանուր իրավասության դատարանը բավարարել էր փաստաբան Հովհաննես Խուդոյանի բողոքը, որով պաշտպանը պահանջում էր տրամադրել մարտի 1-ի բոլոր նյութերը, այլ ոչ թե առանձնացված մասը։ Պաշտպանական կողմը դատարանին ինքնաբացարկի միջնորդություն է հայտնել, հիմնավորելով, թե դատավորը կանխակալ վերաբերմունք ունի իրենց վստահորդի նկատմամբ։
Իրան վերաբերող բոլոր նիստերին Ռոբերտ Քոչարյանը սովորաբար ներկա է լինում, բայց ոչ այս անգամ։ Պաշտպան Հովանես Խուդոյանը ճշտում է, դատարանը ինչ գործողություն է ձեռնարկել նրա ներկայությունը ապահովելու համար։ Դասախոսի չեք բացածել, զուտ կազմակերպչական առումով դատարանը այս ձևաչափն է ընտրել, ելնելով առաջի արձանում ձևաչափի նկատառումներից։ Եթե պաշտպանության կողմից գտնվում է, որ մեր մասնակցությունը այս բողոքի ներդրումը անհրաժեշտ է, ապա վերջիններս զրկված չեն դատարանի նման միջնորդությամբ անդրադառնալու և դատարանի խնդրելու ապահովելու մեր մասնակցությունը։ Հետևաբար այս պրոցեսը ինքնին արդեն ներկայում է պաշտպանների կողմից ձևական առումով ողջ հաջողություն անել։ Եթե մեղադրանքի կողմից այնպիսի արտահայտություններ չեն, ինչպիսին ձևական կամ նման ձևակերպումներով այլ արտահայտություններ, ուշքան դրանք ընդհատ, որևէ իրավունք չունի մեղադրանքի կողմը իր սուբյեկտի գնահատողական դատողություններով ձևակերպումներ օգտագործել պաշտպանական կողմի նկատմամբ։ Պաշտպանը կարծում է, որ դատավորը գործել է ի վնաս իր վստահորդի և ինքնաբացարկի միջնորդություն է ներկայացնում մի քանի հիմքով։ Առաջի պատճառը դա դուք եք ձերանքում, ես հիմա թվարկում եմ դա ուղղակի համանմասնակցությունը։ Երկրորդ պատճառը Ռոբերտ Քոչարյանի կալանավորված պահելու ձերբակալությունը։ Երրորդ պատճառը դա ձեր խոսքերն են, որոնք դերված են ձեզ պարտապահական պատասխանատվության ենթարկելու մեր դաշնակցության։ Պաշտպանը շարունակում է թվարկել հիմքերը։ Արմեն Դանիելյանի որոշումը զուրկ է իրավական հիմքից։ Դատավորը սխալվել է իր բոլոր եզրահանգումներում։ Բացի այդ, դատական ակտում կան ձևակերպումներ, որոնք բնորոշ են այլ դատավորների։ Հիշեցնենք, Արմեն Դանիելյանը այն դատավորն է, որը հունիսի 25-ին կրկին կալանավորեց Քոչարյանին և քրեական գործն ուղարկեց ընդհանուր իրավասության դատարան նոր քննության։ Դատարանը հեռացավ խորհրդակցական սենյակ, որոշումը կհրապարակվի փետրվարի 3-ին։ Հուշեցնենք, որ գլխավոր դատախազությունը բողոքարկել է պաշտպանական կողմին մարտի 1-ի քրեական գործի ամբողջ նյութերը տրամադրելու որոշումը։ Ներկայացված են նյութեր, ասենք, ազատության հրապարակի առավոտյան իրադարձությունների մասին, ներկայացված են նյութեր 2008 թվականի հունիսից հետո ոստիկանության ենթադրյալ կեղծիքների մասին, որը բացարձակ հասկանալի չէ, թե ինչ կապ ունի ես գործով ամբաստանյալների հետ, բայց այդ ամեն ինչը առանձնացվել է ընդ որում ընդրողաբար։ Օրինակ 2008 թվականից դրված է մի ոստիկանի ցուցմունք, դրված չէ երկրորդ ոստիկանի ցուցմունքը նույն բանի մասին։ Այն քրեական գործը, որը դերևս գտնվում է նախաքննության փուլում, ունի գաղտնիության ռեժիմ և հետևաբար չի կարող տրամադրվել պաշտպանության կողմին։ Գանա Ռաֆայելյան, Լևոն Խաչատրյան, Հորիզոն։ Քրեական վերաքննիչ դատարանը այսօր քննել է մանկաբարձ գինեկոլոգ Ռազմիկ Աբրահամյանի նկատմամբ կալանքը որպես խափանման միջոց չկիրառելու դեմ դատախազության բողոքը։ Հիշեցնեմ, Երևանի ընդհանուր իրավասության դատարանը 2019 թվականի դեկտեմբերի 22-ին Աբրահամյանի նկատմամբ չէր կիրառել կալանք և նույն ժամանակ չէր ընտրվել այլ խափանման միջոց, քանի որ չկար այդպիսի միջնորդություն։ Նրան մեղադրանք է առաջադրվել երեխաներին ծնողներից ապօրինի բաժանելու կամ փոխելու և առևտրային կաշառք ստանալու հատկանիշներով։ Դատարանը հեռացել է խորհրդակցական սենյակ, որոշումը կհրապարակվի վաղը։ Այսօր դատարանի առջև բողոքի ակցիա էին անում մի խումբ մայրեր, որոնք կարծում են, որ Ռազմիկ Աբրահամյանը իրենց նորածիններին իրենցից ապօրինի բաժանել է։ Այն մայրերից եմ, որ 41 տարի առաջ Ռազմիկը խլել է ինձանից, պատճառաբանելով, որ իմ երեխան մահացած է։ Դե, որ մահացած, հիմա ես հայկու գործից հետո համոզված եմ, որ իրոք իմ երեխան մահացած չէ։ Դա եղել է երբ։ Եղել է 79 թվին, դեկտեմբերի ծնունդ երեխա, տղա երեխա, ես մենակ եմ եղել, ամուսնուս անգամ չթողեցին ընդունարանից վերև բարձրանա։ Դե հիմա ինչ իմանամ, անփորձ մայր, 21 տարեկան,
Ասեցին մահացած պտուղա, քերիս, մամաս, բոլորը երեխայի դիակը պահանջեցին, չկա։ Երեխային ամիջապես ուղարկել ենք անատոմիկ։ Ու տենց լրացրեցին մի խոսքով։ Քրեական գործի նյութերի նախապատրաստման այդ ընթացքում հայտնվել է մի հատ այսպիսի քրեական գործի նյութերի մեջ ես եմ ես փաստաթուղթը հանել։ Սա ես գնացել եմ ԶԱԳՍ, ասում եմ ամսի 18-ին ծնդական եմ, 18-ին ծնդական եմ բալիկիս հանել։ Ինչի այստեղ գրված 18։ Ես երեք պարզեցի ԶԱԳՍ-ի տնօրենից Տիկին Ղուկասյանից, որ ասում է սա այս փաստաթուղթը տվել ենք տեղեկանքը, միանվագ երեխայից փաստորեն գումարել են ստացել։ Ով է ստացել? Սոցապարտական հարցնանչով կարելի է պարզել ով է ստացել ու պարզել թե ով է որթե գրողը հանդիսանում, այսինքն գնորդը, քանի որ օրինական չի եղել 15 տարեկան երեխայի իստորագրած փաստաթուղթը չի կարող օրինական համարվել, 15-16 կապչունի անչափահաս է ու այդ պատճառով հաստատ անօրինականություն է եղել, այդ կարող ենք ընկնել հետքի վրա հասկանալու նպաստ Աբրահամյան իրան հիվանդանոցում է ստացել Իվանանոսն ստացան։ Միանվագ, միանվագ, չգիտեմ ես երեխայի համար ինչքան է, 50,000, չի, կարծեմ 50,000 դրամ է։ Այժմ այսքանը կհանդիպենք ժամը 21-ին։